վեցո և 10 փրկված փլատակների տակից կամ հարակից վայրերից։ Իմ վերջի տվյալներով, այո, եթե ինչ-որ բան է այս ընթացքում թարմացվել։ Պարոն նախարար, քիչ առաջ քաղաքացիներն ասում էին, որ երեք շատ ուշ երեկոյան է այստեղ տեխնիկա եկել, շատ վատ են աշխատում, կարարները վատ են աշխատում, քիչ թվով են, ինչ կասեք քաղաքացիների այս վրդովին։ Ես ճիշտ ասած ուզում եմ հանդիպել հարազատներին, խոսել իրենց հետ և ոչ միայն խոսել, այլ նաև փաստերով, որովհետև հենց այս հատվածը, որով մենք երրորդ և չորրորդ գետ ենք գոչում, երեք ամբողջությամբ փակված էր այդ ճանապարհը, այսինքն հատվածը փլատակներով փակված էր, և այսօր առավոտյան 6:50 րոպեես այստեղ եմ եղել, և ամբողջությամբ բաց է, այսինքն եթե չիրականացվեր աշխատանքներ, այդ հատվածը չէր կարող բացվել ընդհանրապես, սա որպես փաստ, տեխնիկայի հետ կապված, մենք կատարել ենք հերթափոխ, նաև մարդկային հերթափոխ ենք իրականացնել, որպեսզի մենք կարողանանք ուժերը խնայել և թարմ ուժերով մասնակցել այսօր առավոտյան, ոչ մի րոպե աշխատանքները չի դադարել, ոչ մի վայրկյան չի դադարել, նաև կամավորներն են մեզ օգնել, թե Կարմիր Խաչի կամավորական խմբերը և թե այլ կամավորական խմբեր, ինչպես նաև մեր բոլոր փրկարական ուժերը։ Մենք այսօր առավոտյան համալրել ենք նաև Տավուշի և Շիրակի մարզերից մեր քաղաքային որոնողափրկարական ջոկատներով, որպեսզի ավելի ինտենսիվ զբաղվենք։ Այս մասով ես կարող եմ ասել սա և հերքել, որ որևէ փրկարար, փրկարներ իրենց կարելի ասել անձնազոհությամբ, ուղղակի այդ կրակի և ծխի դեմ պայքարելով փորձում են ամեն ինչ անել և անում են, որպեսզի թե հայտնաբերենք քաղաքացիների անվնաս կարողանանք հանել փլատակների տակից, և ի դեպ աշխատանքների մասով են, մենք հաշվի առնելով, որ ենթադրվում է, որ փլատակների տակ կլինեն քաղաքացիներ անկախ նրանից, մենք չենք կարող այնպիսի գործողություն անել, այսինքն տրակտորով չենք կարող այնպիսի գործողություն անել, որ ենթադրաբար վնասենք որևէ քաղաքացու, սա խնդրում եմ բոլորը հաշվի առնեն, որ մենք հնարավորն ես անգամ դեպքեր կան, որ ուղղակի ձեռքով քարերը բեռնատարներին տեղափոխում և տրակտոր չեն աշխատացնում, որովհետև տեսականորեն հնարավոր է, որ այդտեղ լինեն քաղաքացիներ։ Նաև մենք օգտագործել ենք կինոլոգիական մեր ջոկատը և վերջին երկու դին կարելի ասել, որ շուն է ցույց ազդակ է տվել, որ այդտեղ կարող է մարդ լինել։ Ես չեմ ճանաչում սեփականատիրոջը և չեմ հանդիպել որևէ սեփականատիրոջը։ Պայթյունի հավանականությունը շատ-շատ ցածր է, կարող են փոքր պայթյուններ տեղի ունենալ, այսօր առավոտյան ևս 1-2 պայթյուններ, փոքր պայթյուններ տեղի ունեցան, բայց փլուզման վտանգ կա շենքի փլուզման։ Պարոն նախարար, երեկվա այդ ահազանգերի հետ կապված մետրոյում Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, դրանից առաջ էլ շաբաթներ շարունակ տարհանումներ էին իրականացվում, ահազանգեր էին հնչում, և այս ֆոնի վրա քաղաքացիների շատերը նաև սոցցանցերում առաջ են տանում ահաբեկչության կամ ռումբի տեղադրված լինելու վարկածը։ Դուք որպես նախարար արդյոք կարող եք բացառել, որ այստեղ ևս նման բան կարող է եղած լինել, և երեկվա ահազանգերի վերջում ինչ հանգուցալուծում ունեցան։ Տեսանյութը դիտելով պայթյունի պահի ակնհայտ է դառնում, որ այդտեղ չի կարող խոսք գնալ տերորիստական ակտի մասին, որովհետև նախ տեղի ունենում որոշակի այրում ծխագոյացում և այնուհետև պայթյուն, այսինքն ներսում ինչ-որ մի չափաբաժին կրակ է եղել, այնուհետև տարածվել է այդ պայթուցեք նյութերի վրա, այդ պատճառով է պայթել։ Սա ըստ մեզ, ըստ արտակարգ իրավիճակների նախարարության 99%-անոց ճշմարտություն է, իսկ մնացած նամակների մասով մենք այս վերջին շրջանում, սա երրորդն է արդեն, որ ստանում ենք նմանատիպ բովանդակությամբ նամակներ, մասնավորապես մետրոյի բոլոր կայարաններում, ազգային ժողովում, քաղաքապետարանում տեղադրված ռումբերի, իսկ երեք այդ նամակ գրողը օգտվելով առիթից նաև իր վրա էր վերցնում որոշ պատասխանատվություններ, նաև երեք որ խաղաղորդներ եկեղեցում ունեցանք ահազանգ, որ ռումբ է տեղադրված և կենդանաբանական այգում, եթե չեմ սխալվում, բայց մենք բոլորը այս ծանր պայմաններում ենք նաև կարողացել ենք ուժեր հատկացնել, որ չտուժի այս աշխատանքները, և ոստիկանության ու ԱՀԾ հետ զուգահեռ կարողացանք ամբողջությամբ հետազոտել շների միջոցով, և որևէ ռումբ չի հայտնաբերվել, դա հերթական
այդ նամակների շարքից է, որը որ բարբերաբար ուղարկվում է վերջի շրջանում։ Եվ մի հարց եմ կներեք։ Այլ մի հարց եք ես։ Առողջապահական եւ բնապահպանական տեսանկյունից է հարցը, իհարկե, կարող է ձեր գերատեսչության գործարքի մեջ մտնել, բայց քանի որ դեպքի վայրը շարունակում է ծխալ շրջակա հատվածի բնակիչների, ի՞նչ եք խորհուրդ տալիս, չգիտեմ, պատուհանները բացել, օդափոխել, չօդափոխել, ինչ վտանգավորություն կարող է լինել։ Դե ներկապահին արդեն ծուխը դադարել է, կարելի ասել, որ այս պահին որևէ ինչ-որ արտարոցման չկա։ Եթե նկատել եք, մենք երեք հիմնականում դիմակներով ենք, իսկ այսօր ընդհանրապես դիմակի կարիք չկա, որովհետև արդեն ծուխը համեմատաբար նստվածք ունի եւ այդ երեքված ծխի նման ծուխ չի տեղի ունենա։ Բայց այսքան էլ նաև մի հարց է։ Ծուխը դեռ նախնական մեր գնահատականներով կարող է այդ ծխացող իրավիճակը եւ այս իրավիճակը մանր եւ փոքր, հա, քրակային օջախներով մինչեւ 5-ից 7-որ կարող է տևել, դա որպես պրակտիկայի փորձն է ասում, որ նմանատիպ վայրերում որ լինում են այդպիսի բան, այդ ժամանակահատված այդքան տևում է։ Պարոն նախարար, նաև պայթուցիկ այդ նյութերի, հրավառության նյութերի հետ կապված մարդիկ հարց են բարձրացնում, արդյոք կառավարությունը կամ թեկուզ արտակարգ իրավիճակների նախարարությունը ունի տեղական գործողություն կատարելու իրավունք, այսինքն դրանց պահման պայմանների հետ կապված, չգիտեմ։ Իհարկե ունի, ուղղակի այդ հարցի հասյատերը ես չեմ, կա տեղական մարմին եւ այնտեղ արվել են գործողություններ, չեմ կարող պատասխանել ավելի բովանդական եւ ավելի մասնագիտական շարադրանքով։